Երեկ Երևանում կայացած ՀԱԲ գագաթնաժողովին այս կազմակերպության անդամ երկրների ղեկավարները չեն կարողացել պայմանավորվել ոչ ՀԱԲ գլխավոր քարտուղարի հայաստանյան ներկայացուցիչ թեկնածուի շուրջ, ոչ էլ ավելի վաղ հայտարարված Ղարաբաղի մասին համատեղ հայտարարության շուրջ։ Ռուսաստանյան «Մոսկովսկի կոմսոմոլец» թերթը երեկվա ՀԱԲ գագաթնաժողովի մասին իր հոդվածում գրում է. մեջբերում է. հայտնի հանգամանքների պատճառով Հայաստանը ՀԱԲ անդամ պետությունների ղեկավարների համար ամենահարմար վայրը չէ։ Նույնիսկ եթե չեն արվում բարձր հայտարարություններ, միայն Հայաստանում հավաքվելու փաստն արդեն լի է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները վատացնելու վտանգով։ Ավելին, անդրադառնալով այն փաստին, որ ՀԱԲ ղեկավարները չեն կարողացել պայմանավորվել գլխավոր քարտուղարի հայաստանյան ներկայացուցչի անձի շուրջ, թերթը գրում է. մեջբերում է. 2 ժամ բուռն քննարկումներից հետո նախագահները դուրս են եկել լրագրողների մոտ առանց արդյունքների։ Գլխավոր քարտուղարի մասին հարցը որոշվել է հանել այսօրվա օրակարգից։ Կամանց ձայնով քրթմնջացել է Սերժ Սարգսյանը, չբացատրելով նման որոշման պատճառները։ Նույնն է գրել նաև Կոմերսանտը, մեջբերում եմ. ինչից հետո պարոն Սարգսյանը նույնպես անհասկանալի ինչ-որ բաներ քրթմնջում քթի տակ։ Քաղաքագետ Անուշ Սեթրակյանի համար այս հրապարակումները զարմանալի չեն։ Կոռեկտության խախտումները շարունակվելու են եւ որքան գնալու են, ավելի աղագնանալու են եւ այնքան ավելի անդաստիրակ բնույթ են կրելու։ Իհարկե, անկախ պետության նախագահ պետք է այս պարագայում որոշակի արձագանք տա եւ որևէ մեկը իրավունք չունի անկախ պետության նախագահի հանդեպ նման ելույթներ ունենալ, եթե իհարկե պետությունը անկախ։ Վերադառնամ սակայն ՀԱԲ գագաթնաժողովին։ Ռուսական մամուլը գրում է, որ կազմակերպության ղեկավարները չեն կարողացել պայմանավորվել եւ ընդունել պաշտոնական Երևանի ներկայացրած թեկնածուներից եւ ոչ մեկին։ Չեն ընդունել ՀԱԲ-ում նաեւ Ղարաբաղի մասին հայտարարությունը, հավանաբար Ադրբեջանին չնեղացնելու պատճառով։ Հանուն ճշմարտության սակայն պետք է ասել նաեւ, որ գագաթնաժողովին չի եղել հայտարարություն նաեւ Սիրիայի մասին, թեև այն նույնպես ակնկալվում էր։ Համենայն դեպս Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը այս մասին ակնարկում էր։ Մի բան էլ երեկվա գագաթնաժողովից, թե հայաստանցի, թե ռուսաստանցի լրագրողները նկատել են, որ երեկվա հավաքը գրեթե ամբողջովին փակ էր լրագրողների համար, ինչն աննախադեպ է նույնիսկ այս կազմակերպության համար։ ՀԱԲ-ի հավաքի շրջանակներում երեք մեկ այլ ուշագրավ հայտարարություն էր արվել։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը 10 ռուսական գործակալության փոխանցմամբ երեք Երևանում ասել էր, մեջբերում եմ, այն որ Թուրքիան կարող է դրական դեր խաղալ ապահովելով Լեռնային Ղարաբաղի ապաշրջափակումը, ապահովելով նորմալ տնտեսական համագործակցություն տարածաշրջանում, դա այնպիսի կարևոր գործոն է, որ մենք միշտ հաշվի ենք առնում, լրագրողների հետ զրույցում հայտարարել է Լավրովը։ Եթե Հայաստանն ու Թուրքիան հանկարծ վերադառնան իրենց պայմանավորվածությունների կատարմանը առանց կապելու դա Ղարաբաղի հակամարտության հետ, մենք միայն ուրախ կլինենք, սակայն մեր տպավորություններով Ղարաբաղյան հակամարտության հարցում առաջընթացը առանցքային նշանակություն ունի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում։ Թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանի կարծիքով այս հայտարարությունը պետք չէ լուրջ ընդունել եւ այն ամենևին էլ չի արտահայտում Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշումը։ Հայտարարությունը կարծիքով պետք է ընկալել ասած ոչ թե որպես իրական քաղաքականության արտահայտում, այլ ինչ-որ ընդհանուր դատողություններ Ղարաբաղյան հարցի կարգավորման վերաբերյալ։ Իսկ փորձագետ Անուշ Սեթրակյանն էլ համարում է, որ Լավրովի հայտարարությունը ավելի քան վտանգավոր է հայկական կողմի համար։ Ակնհայտորեն Լավրովի թաքնված ընդհատակյա սուզակարերը հետևյալն են, որ մենք գտնվում ենք այժմ ներկապահին Ղարաբաղի հարցի որոշակի սակարկման թեմայի մեջ, որի փոխարեն պետք է բացվի հայ-թուրքական սահմանը։ Ու մի բան էլ Ազատության արխիվից 2010 թվականի հունվարին Մոսկվայում այն ժամանակ վարչապետ Վլադիմիր Պուտինը ընդունել էր իր գործընկեր Ռեջեփ Էրդողանին, Էրդողանը նույնպես Թուրքիայի վարչապետն էր, եւ այդ հանդիպմանը անդրադառնալով հայ-թուրքական արձանագրություններին Պուտինը ասել էր. Մեջբերում եմ Պուտինի խոսքը։ Ռուսաստանը ողջունում է թե Ղարաբաղի, թե հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ցանկացած դրական որոշում, սակայն պետք չէ դրանք մեկ փաթեթում միավորել։ Գործնական եւ ռազմավարական տեսանկյուններից այս խնդիրները մեկ փաթեթում միավորելը այնքան էլ ճիշտ որոշում չէ։